Բագրատյան, սենց չի լինի։ Բա ոնց անի։ Եկեք իրար հետ գնանք, տեսեք որ հարց ունի։ Դա հարցը բաց թողել։ Խորհրդանում նիստերի դալիճում ասում են, եթե ուզում եք հասկանալ ԲՀԿ-ն Քոչարյանի կողմից ստեղծվել թե չէ, հարցրեք Սերգեյ Բագրատյանին, դուք ինչ կասեք։ Ես չգիտեմ ին կողմից ստեղծվել։ Բայց դուք անդամակցել եք այդ Հետո ինչ, այսինքն ես դրա նախապատմությունը որտեղից պետք է իմանամ։ Հիմա կուսակցություններ կան, բոլորը գիտեք ով երբ է ստեղծել, ինչ է ստեղծել։ Ավելի շուտ եղել է որ գործող համակարգի դեմ որպես պայքարի հնարավորություն այդ բանը եղել է ԲՀԿ-ն։ Հանրապետականի դեմ մրցակցության պայքարի իմաստով։ Անդամագրվել ենք հետագայում 18 թվականի հեղափոխությունից հետո, երբ որ ԲՀԿ-ն ժողովրդի միացավ, ես այդ գծին կողմ էի, որի պատճառով նաև դուրս եկա, մի տարի մնացի առանց կուսակցական առանց խմբակցության, բոլորդ գիտեք, անկախ պատգամավոր, մի տարի երբ որ ժամկետը լրացավ, հրավիրեցին ինձ քաղաքացիական կուսակցության, պայմանագիր կուսակցության հետ համատեղ ընտրություն ունի գործընկերներից, իր թույլտվությունը չունեն որ ասեմ։ Եվ դուք Ծառուկյանին գետնին տապալում Ես մի տարի անկուսակցական էի այդ ժամանակ, այնպես չէր որ որևէ կուսակցության մեջ էի եւ պետքա այդպես խնդիր չկար, այսինքն ոնց որ հիմա ավարտվի, որից հետո պատգամավորներից որևէ մեկը դուրս եկած լինի որևէ կուսակցությունից, մեկ տարի հետո հրավիրեն մեկ այլ կուսակցություն։ Այստեղ նաև նիստերի դահլիճում նշվեց, Գաղափարակիցը մեղել ես համակարգի դեմ պայքարի հարցում։ Եվ հիմա էլ եմ։ բայց ոնց եք համակարգի Իշխանության մեջ խնդրում եմ ճիշտ հասկանալ։ Եկեք ճիշտ վերլուծենք։ Իրականությունը դա եղել է, սպասեք ասեմ, հա, այդ պայքարի արդյունքում եղել է մի պահ 12 թվին, 2007-ին չեղել, դրա ընթացքում չեղել, 12 թվին եղել է կոալիցիա։ Կոալիցիայի քվոտայով ես նշանակվում եմ մարզպետ։ Ես իմ մարզպետ եղած ժամանակ եւ 17 թվի պատգամավոր եղած ժամանակ իմ բոլոր ելույթները կարող եք նայել, որ հանրապետ բոլոր իմ ելույթները ուղղված եղել համակարգի դեմ։ Կարող եք նայել 17 թվին տվեք YouTube, տվեք YouTube-ը նայեք, տեսեք իմ ելույթները։ Ես 12 թվականին ավարտվել է կոալիցիոն գործընկերությունը։ Չէ, 17 թվականին, երբ որ ես եղել եմ։ Հա, կամերան։ Չեմ կուտակել, միշտ սկսած 2000 թվից էլ առաջ ես պայքարել եմ համակարգի դեմ։ Բոլոր իմ ելույթները հրապարակային կարող եք նայել, բոլորը համակարգի դեմ պայքարի մասին է։ 2000 թվականից սկսած։ 98 թվից սկսած, 96-ին ես ավականի եմ ընտրվել։ Հանրապետականի ժամանակ տեսել եք ու շարունակել եք աշխատել։ Նույն ժամանակ, երբ որ այդ կոռուպցիոն համակարգերը, սխեմաները եղել են, գոյություն ունեցել իրավական համակարգ, որը ինչքանով որ կարողացել է բացահայտել է։ Մնացածի մասին խոսվում է հիմա։ Դուք քալանի մաս չեք կարող։ Եթե մաս կազմեի, ինձ էլ պետք է նույն մեղադրանքը լիներ։ Ես իմ ելույթում նշեցի, որ համակարգային կոռուպցիա որ եղել է, դա չի նշանակում բոլոր պաշտոնյաները եղել են կոռուպցիոներներ։ Շատ պարկեշտ մարդիկ են եղել տարբեր պաշտոններում, բայց համակարգային խնդիրների լուծման ժամանակ, օրինակ, եթե պետքա ապրանքները չմաքսազերծվեր, այլ դրանից ստվերային գումարներ գոյանար, տվյալ Մաքսայինի պետը, որ Արմեն Ավետիսյանն էր, ստեղծել էր այդ համակարգը, որպեսզի այլ ապրանքի տակ այլ ապրանքեր մաքսազերծեն եւ չվճարեն այդ մաքսերը եւ այդ գումարը հավաքվեր գնար իր մոտ հետագայում թե ինքը ինչ պիտի աներ դա չունեմ որևէ ապացույց որ ասեմ բայց իր մոտ հավաքվելու փաստը արձանագրված է քրեական գործով եւ եթե գիտեք իրենից հյուրանոց միջոցներ եւ այլն վերցրել է պետությունը հիմա ասում եմ բայց հիմա տեսնեք որ բռնում են բոլորս ենք տեսնում տեսեք ես ձեզ ասեմ մի բան Իմ համար նորից եմ ասում, անձերի խնդիրը ես ասացի, որ համակարգային է խնդիրը, եթե համակարգային խնդիրը ճիշտ դրված է, բայց հիմա ձեր բոլոր ասածները ես պիտի մեկնաբանեմ, ես ասում եմ, որ ես ձեզ ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, որ ով էր օրենքի հետ խնդիր ունենա, այդ թվում ես պետք է պատասխանատվություն տրել։